Սեպտեմբերի 30-ին Ռուսաստանի ի տաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Կրեմլում հանդիսավոր կերպով ստորագրեց Ուկրաինիայի ի Տոնեցկի, Լուգանսկի, Զաբարոժի եւ Խերսոնի մարզերի Ռուսաստանի ի տաշնային սուբյեկտի ի րավումկով միավորման massին ակտը։ Նախորդին, հոկտեմբերի 3-ին այդ մարզերի հետ ստորագրված պայմանագրերը վավերացվեցին Ռուսաստանի ի տաշնական պետական ի դումայի կողմից։ Սակայն ինչը Ռուսաստան ազդարարում է Ուկրաինական ի տավածքների բռնակց օրացումը մեծ նարկած հակահարձակումը, որի արդյունքում հաջողվել էր ազատագրել ռազմավարական նշանակություն ունեցող Իզյում եւ Կուպյանս քաղաքները։ Ավելին այս հակահարձակումը ռուսական պաշտպանական գծերի եւ հիմնական մատակարարումների շղթաների դեմ ուկրաինական բանակին հնարավորություն տվեցին ներթափանցել արդեն Ռուսաստանի տարածք այդարված Լուգանսկի եւ Դոնեսկի մարզեր։ Երկարատև մարտերից հետո Ուկրաինական ուժերը վերահ զողության տակ վերցրեցին Դոնեցկի մարզի ռազմավարական նշանակություն ունեցող Լիման բնակավայրը Այս իրադարձությունը եւ ուկրաինական հակահարցակման դինամիկան նշանակում են, որ ռուսական բանակին եւ ինքնահարճակ Դոնեցկի եւ Լուգանսկի ժողովրդական հանրապետություններից հավաքագրված ուժերին այդպես էլ չի հաջողվել կայունացնել ռազմաճակատի գիծը, ինչը կարող է նոր աղետներ բերել ռուսական կողմի համար, ավելին թե ուկրաինական եւ թե ռուսական Telegram-յան ալիքները նշում են, որ վերջին տվյալներով ուկրաինական բանակը շարժվում է Լիմանից հյուսիսարևել գտնվող Սվատով օբնակավայր, որից հետո հնարավորու է ունենա դուրս գալիսի չанսք եւ սեվերոդոնեց քաղաքների մատույցներ։ Հերոսական գողմի համար իրադրությունը բարվոք չնայավ հարաֆային Խերսոնի ճակատում։ Վերջին տվյալներով Ուկրաինական ուժերը Վերսելով հակահարցակումները գերակա դիրքեր են զբաղեցրել Զոլատա Բալկայում եւ Խրեշչինիվկայում։ Ավելին ռուսական աղբյուրներն էլ բնդում են, որ ուկրաինացիներին հաջողվել է ազատագրել նաեւ Շևչենկովան եւ Լյուբիմովկան ռուսներին հարկադրելով հետ քաշվել եւ պաշտպանական դիրքեր զբաղեցնել Միկայելովկայի շուրջ։ Բոլոր այ նրանք ցույց են տալիս, որ փլուզումը ոչ միայն Խարկովի, այլ նաև Խերսոն, Նիկոլայվ ռազմաճակատը գլոբալիվ մաստով այս ամենից կարելի է մի եզրակացություն անել, որ Ռուսաստանի տաշնության զինված ուժերի ցախողումները Խարկովի մարզում միայն ლოկալ բնույթ չեն կրում եւ Ուկրաինայի զինված ուժերի հակահարձակումն ընդնանում է բոլոր ուղություններով։ Ռուսական կողմի համար կատարվում է ամենասարսափելի ներաճքի առաջ փլուզումը ոչ ռազմաճակատի եւ դա տեղի ունենում Կրեմլում հանդիսավոր միջոցառումից եւ Պուտինի մասնակցությամբ կարմիշ հրաբար կայացած բողոշնչող համերկից հետո